Շնորհակալություն, մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ դիտում էի, պարոն Մարտուն Գրիգորյան, ձեր ճեպազրույցը ու կներեք, բայց շատ խնդրահարույց բաներ լսեցի այնտեղ։ Այնտեղ ասում եք ԿՊԱ-ական պատգամավորները արիւն են ուզում Գյումրիում ու ենթադրաբար հղում եք անում նաև իմ խոսքերին, որոնցով որ ես ասում եմ, որ Վարդան Ղուկասյանը կամ իր կլանը սպանել է ձեր ընկերներին, դուք նրան քվե եք տվել։ Ասում եմ, բայց դա չի նշանակում, որ ես արիւն եմ ուզում։ Հակառակը, դա նշանակում է, որ ես արիւն չեմ ուզում։ Դուք ինձնից լավ գիտեք, որ Գյումրիի ամենաաղմկահարույց սպանությունները, բոլոր, գրեթե բոլոր, այն բոլոր դեպքերը, որոնց մասին գիտենք, սպանությունները, արիւնը, ամեն ինչը թափվել է այն ժամանակ, երբ որ Վարդան Ղուկասյանը եղել է քաղաքապետ։ Բոլորն անխտիր, երբ որ իր կլանը այդ քաղաքում եղել է իշխանություն։ Ու սա իմանալով դուք գնացել ընտրել եք Վարդան Ղուկասյանին։ Արիւն ուզող մարդը, պարոն Գրիգորյան, այս պայմաններում մենք չենք։ Դուք եք ընտրել Վարդան Ղուկասյանին, Վարդան Ղուկասյանին, Վարդանիկին, որին դուք ինքներդ եք մեղադրել այդ սպանությունների մեջ, որին ձեր ընտանիքը, ձեր ընկերներն են մեղադրել այդ սպանությունների մեջ։ Հիմա ասում եք ԿՊ-ն արիւն ա ուզում։ Ո՞նց ենք արիւն ուզում։ Մեզ մեղադրում եք, ասում եք դուք ուզում եք Վարդանիկի միջոցով իշխանություն տանեք Գյումրիում, բայց դուք եք գնացել Վարդան Ղուկասյանին, Վարդանիկին ընտրել քաղաքապետ։ Դուք եք ընտրել։ Ստեղ խնդիրը գիտեք որն է, ես հո գիտեմ, որ դուք, ձեր ընտանիքը, էս մեկը, այն մեկը չի ուզում, որ իրանց երեխեքը մեծանան այն քաղաքում, որտեղ Վարդանիկը քաղաքապետ է։ Ու դուք այդ երկընտրանքի առաջ կանգնած եք եղել, այո, պարոն Գրիգորյան, ես գիտեմ։ Այդ երկընտրանքի մի կողմում եղել է Սերժը Սարգսյան, մյուս կողմում եղել է Գյումրին, այն երեխեքը, որոնք որ պիտի մեծանային Վարդանիկի ղեկավարմամբ կամ չմեծանային Վարդանիկի ղեկավարմամբ։ Ու դուք ընտրել եք այդ երկընտրանքի մեջ Սերժին։ Հիմա մեզ եկել եք ասում եք դուք արիւն եք ուզում։ Չենք ուզում արիւն, պարոն Գրիգորյան։ Դուք եք արիւն բերող քաղաքապետի ընտրել։ Ես կարծում եմ, պարոն Գրիգորյանը ուղղակի հումոր էր անում, որտեվ այլ կերպ ընկալել ասվածը հնարավոր չէ։ Քվեարկություններ մինչև անցնել ունենք։